Չափազանց կարևոր է, որ այսօրվա քննարկումը կառուցենք փաստերի եւ դրանց վերլուծան հիման վրա արված եզրակացությունների եւ ոչ թե զգացմունքային ու միակողմանի ենթադրությունների վրա։ Յուրաքանչյուր հայ մարդու քաղաքացու խնդիրները մեր անձնական խնդիրը համարելով, մենք պետք է կարողանանք տալ հիմնարար եւ հավասարակշռված լուծումներ։ Հետևաբար այդ տեսակետից առաջին Խնդրահարույց վարկերի դրանց նկատմամբ ուժերի ու տուգանքների հարցերը քննարկելիս պետք է նաև հաշվի առնել, որ բանկերի ու ֆինանսական այլ կառույցների շահառուների, այդ թվում ավանդատուների եւ պատասխանատու վարկառուների թիվը մի քանի հարյուր անգամ գերազանցում է խնդիրներ ունեցող վարկառուների թվին եւ այդ թվերը այստեղ հնչեցին։ Ինչպես ամբողջ աշխարհում, դա մենք չափում ենք խնդրահարույց կամ չաշխատող վարկերի մեծությամբ, որը պատմականորեն տատանվում է բանկային համակարգի կողմից տրված ամբողջ վարկերի 5-7% շրջանակներում, իսկ համավարակից հետո ավելացել է ընդամենը 1%-ային կետով և այս պահին գտնվում է 7% շրջանակներում։ Ինչը նշանակում է, որ վարկառուների առնվազն 93%-ը գիտակցված և պարտաճանաչ կերպով կատարում են իրենց պարտավորությունները և դա վերցրել են որոշակի նպատակից ելնելով և էապես բարելավել իրենց բարեկեցությունը։ Երկրորդ, մասսայական վարկային արձակուրդը այստեղ պետք է կողմնորոշվեն, որտեղ էական տարբերություն կա արձակուրդի և համաներման միջև, հանգեցնելու է շատ մեծ մակրոտնտեսական, ֆինանսական և բարոյական վնասների։ Ֆինանսական գնի մասին քիչ ուշ, սակայն բարոյական ռիսկի մասով, ինչպես ցույց է տալիս աշխարհի փորձը, սա կարող է հանգեցնել մտածողության բացասական փոփոխության, վարկառուները սկսեն չվճարել, ենթադրելով, որ ապագայում ներվելու են։ Մեր սեփական փորձը նույնպես վկայում է հենց դրա մասին, երբ ժամանակին, եթե չեմ սխալվում, 2018 թվականին բանկերը ներեցին խնդրահարույց վարկառուների տուշտ ու գանքները։ Հետո մեր հետազոտությունները ցույց տվեցին, որ ներում ստացած մարդկանց կողմից նոր վարկային պարտադրություններ ստանձածների 50%-ից ավելին կրկնին հայտնվել է նույն իրավիճակում։ Այսինքն այդ մարդիկ ունեն ոչ թե այլ պարտաճանաչ վարկագի, ոչ թե ունեն խնդիր, այլ պարտաճանաչ վարկագծի խնդիր։ Ստացվում է այնպես, որ պարտաճանաչ վճարողները չեն խրախուսվում, իսկ ընտրովի մոտեցման դեպքում գործնականում անհնար է որոշել, ում պետք է արձակուրդ տրամադրվի, առանց կոպտորեն խախտելու արդարության սկզբունքը, չհաշված բոլոր ադմինիստրատիվ ծախսերը, ինչը կարող է տանելի չլինել։ Երրորդ, բանկերը հանդիսանում են ընդամենը միջնորդներ, ներգրավում են ավանդներ, որոնց հաշվին իրականացնում են վարկավորում։ Սա շատ պարզ մեխանիզմ է, վարկերի ստացված տոկոսներից բանկերը պետք է կատարի ավանդությունների նկատմամբ իր պարտավորությունները։ Ընդ որում բանկերը մեր քաղաքացիներին ավանդի տոկոսի վճարի տեսքով որպես եկամուտ տարեկան վճարում են շուրջ 140 միլիարդ դրամ կամ ՀՆԱ մոտավորապես 2.5%-ը, և մենք պարտավոր ենք հարցնել ավանդատուներին, թե արդյոք նրանք պատրաստ են հրաժարվել այդ եկամուտներից ի օգուտ իրենց պարտավորությունները պատշաճ չկատարող վարկառուների։ Հակառակ դեպքում 3 ամիս վարկերի գծով տոկոսավեճներ զիջելը և ավանդատուների նկատմամբ պարտավորությունների կատարումը կհանգեցնի բանկերի մեծ մասի սննկացմանը, ինչը նշանակում է, որ ավանդատուները անկախ իրենց կամքից կորուստներ են կրելու։ բնականաբար, չորրորդ, ցանկացած վարկ սպասարկող քաղաքացի, ով վարկային պարտավորություն է ստանձնել առանց իր բյուջեն գնահատելու, ընթացիկ ծախսերը կրճատելու կամ ապագա եկամուտները ավելացնելու հեռանկարի, մեզ պնդելու է, որ վարկը դեռ դա բեռ է և ինքը ճկում է դրա տակ։ Սակայն այդ նույն քաղաքացին, եթե մենք հարցնեինք վարկ ստանալու պահին, ապա վստահ եմ, որ բոլորը կասեին, որ վարկը դա բարարություն է, քան որ թույլ է տալիս լուծել իրենց այդ պահի խնդիրները։ Եվ մենք միաժամանակ չպետք է մոռանանք հարցնել այն վարկառուներին, ովքեր օգտագործման դեպքում մինչև 50-օրյա արտոնյալ 0%-ով վարկային գծերից են օգտվում, կարողանում են ժամանակավոր լուծել իրենց եկամուտների անկման կամ հետաձգման հարցերը, հիպոթեկային վարկառման միջոցով կարողանում են լուծել իրենց բնակարանի հարցերը կամ ՓՄԶ-ները իրենց բիզնեսի աճի հարցերը։